Դա մի մեծ պատիվ է, որ Աստված ամեն մեկիս համար արել է, սիրելիներս, որովհետև մեզանից ոչ մեկ արժանի չէր իր սիրուն։ Մեզանից ոչ մեկ չէր կարող վաստակել այդ սերը իր գործերով։ Աստվածաշունչը ասում է, գին կարող է մարդ տալ իր փրկության համար։ Ինչ փրկանք կարող է մարդ տալ։ Կա արդյոք այդպիսի գին, որ մարդը կարող է վճարել իր փրկության համար։ Գիտես, չկա այդպիսի գին, սիրելիներս։ Հիսուսը ամենամեծ գին է վճարել իր արյունով։ Աստծո խոսքը ասում է, դուք չեք գնվել ապականացու արծաթով կամ ոսկով, դուք գնվել եք Քրիստոսի պատվական արյունով։ Կա արդյոք ինչ որ մի զոհ մեր կյանքում, կա արդյոք այտենց ինչ որ մի բան, որ մենք կարող ենք Տիրոջը փոխհատուցել։ Գիտես, չկա տենց գին, որ դու կարող ես վճարել Քրիստոսի արած զոհի դիմաց։ Չկա տենց գին, սիրելիս։ Դա այնքան մեծ գին էր։ Աստծո խոսքը ասում է, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։